Բարևոլի մի կանաձեր հետ եւ այսօր MBC-ի առաջի օրն էր Mobile World Congress-ի Բարսելոնայում եւ ինձ այսօր հետաքրքրեց երկու պրեզենտացիա, դա LG-ի եւ Samsung-ի պրեզենտացիաներ։ Ինչը կապված է LG-ի հետ, LG G5-ը ցույց տվեցին եւ այլ տարբեր բաներ LG-ից, բայց հիմա կանդրադառնանք միայն LG G5-ին եւ ես կցանկանայի մի քանի բան պատմել ձեզ, ինչ եմ ես մտածում եւ իրականում ինչ ցույց տվեցին։ Կարճ կոնկրետ, քանի որ հիմնական մալիքը Apple-ի հետ կապված է, բայց ես մեկա երբեմն ոչ Apple-ի հետ կապված վիդեոներ եմ նկարում, ինչպես օրինակ սա։ LG 5-ը տեսնեք հիմա ձեր էկրաններին, այսպիսի հեռախոսը, ինչպես այդ մեկը լրիվ փոխված է, առաջ LG G4-ը լրիվ ուրիշ դիզայն ուներ եւ երբ որ այս լիկը ինտերնետում հայտնվեց, այս նկարները հենց պրեզենտացիայից առաջ մարդիկ ասում էին, չէ, ոնց կարա սենց բան լինի, սա իսկական չի եւ այլն, բայց ցավոք սրտի հենց սենցը եւ ցավոք սրտի եմ ասում, քանի որ ես ինքս ինձ կարծում եմ, որ դուրս չի գալիս եւ ինձ թվում է շատ այն դուրս չի գա, որովհետեւ LG ֆանատները շատ էին սիրում իր դիզայնը, կոր դիզայնը կամ հետեւի այդ փոխվող կորպուսի դիզայնը եւ այլն։ Եվ հիմա ստացանք այսպիսի շատ նման Nexus-ին հեռախոս, Nexus 6P նման հեռախոս, Motorola-ի եւս Motonesense հեռախոս ունի, ասես դրա նման, եւ մի խոսքով շատ նման է Nexus-ին, այսպիսի մոդել է կարելի ասել, եւ այստեղ մի քանի նկարներ կա, ինչպես ասեմ, Nexus-ը դիմացից է։ Ինչ պրոբլեմ կա ստե, ըստ ինձ թվում է այս ներքևի մասը, որ սպիտակ է, հեչ չի սազում սև հեռախոսի հետ, որ վերևս սև է, ներքևը սպիտակ, ես կարծում եմ, որ այդքան էլ գեղեցիկ չի, ինձ թվում է կարելի էր ավելի գեղեցիկ անել այդ պահը։ Չգիտեմ, միգուցե ես LG ֆանատներին չբանով բան եմ անում, ասում եմ, որ այդքան էլ լավը չի, բայց դա իմ կարծիքն է, ես գտնում եմ, որ ինչքան էլ ես ֆանատ լինեմ կամ ֆանատ չլինեմ, ես հանգիստ ասում եմ, որ այս գույնս ես վերևինի հետ այդքանը չի սազում, ասենք Samsung-ը ավելի սիրունի, ասես Samsung-ն ավելի գեղեցիկ, եւ այլն, ասեմ, մի քանի նկարներ կա, պարտադի չի բոլորը նայենք, որովհետեւ ինտերնետը ասես այդքան է լավը չի իրականում։ Իրականում հեսա մի երկու մասը կա, հետևը եւ դիմացը, իր պլյուսն էնա, որ ինքը կարողանում է փոփոխվել եւ հետևից կարող է քանել այս սպիտակ գիծը, որ կա, այս սև գիծը, որ կա, բացվում է եւ այնտեղ բատարեյկան է դրած եւ կարող եք փոխել եւ տարբեր մոդուլներ կպցնել, հեսա ինչպես ես մեկ այս նկարի մեջ, այս մոդուլները կարան լինեն դինամիկ, կարան լինի կամերայի համար ավելորդ էս մի բան, որ կարող եք նկարել եւ ինքը ոնց որ կաշխատի որպես կնոպկա նկարելու եւ հետը ավելորդ զարգացակ կլինի, որպեսզի ասենք երկար օգտագործեք, եւ կարծեմ մի հատ էլ կար, դա էստեղ դառնում էր, չեմ հիշում ինչ, բայց 3 հատ էր, ինչպես ինչքան եմ հիշում, եւ ինչպես ասում եք, կարող եք փոխել բատարեյկան, ցենց սլայդ անելով ներքև եւ դնելով մեջը նոր բատարեյկա։ Սա LG G5-ն էր, ինչպես ասում եք, Gizmodo-ի, այո, Engadget-ից եմ նայում, Gizmodo-ն էլ էր գցել, բայց մի խոսքով։ Հիմա անցնենք երկրորդին, դա Samsung-ն էր, եւ ինչպես ասում եք, Samsung S7, Galaxy S7-ը եւ S7 Edge-ը շատ նման են իրար, ընդհանրապես, սննիկաներ կան, ինչպես ասում եք, սա շատ նման է Galaxy S6-ի, անցած տարվա Galaxy-ի, որը ես, եթե հիշում եք, տարվա վերջում ասացի, որ դիզայնը ինձ բավականին դուր է գալի, ես օգտագործել եմ մի առժամանակ, այդտեղ մոտավորապես մի օր թե երկու օր կայլ ասել ընդհանուր հաշված Galaxy S6-ը, եւ ինձ դուր է գալի դիզայնը, ված չի։ Edge-ը, ինչը կապված է Edge-ը, որը հիմա չգիտեմ ինչու, մենակ մեծ վարիանտով է, ինչպես ասեմ, աջ կողմը 5.5 դիսպլեյն է, ձախ կողմը 5.1, որը ես համարում եմ ինձ համար նորմալ չափ էկրանի, ձախ կողմինը միայն կարող լինի ոչ Edge, ինչպես ասեմ, եզրին Edge չկա, իսկ մեծը Edge կա։ Ըստ ինձ Edge-ը այդքան էլ հարմար չի օգտագործել, ես տեսել եմ մարդ ուրիշ մարդկանց մոտ օգտագործել եմ, ինքս տպելուց հարմար չի, վիդեո նայելուց հարմար չի, եւ ինչքան էլ մարդիկ ասում են ժամանակի ընթացքում կհարմարվես եւ այլն, ես չեմ հասկանում ոնց կարելի հարմարվել, երբ որ մի բանը հարմար չի, ասենք ինչի հարմարվել վատին, եթե կա նորմալ, կը լսել sense ձևի էկրան, ասենք նույնիսկ iPhone 6s-ը եւ 6-ը կոր է ջելի էկրանը, աչի ու ձախից եթե ունեք, կտեսնեք, որ կորոտ է, բայց ինքը չի, այնտեղ էկրան չկա, դիսպլեյ չկա, դա պարզապես ապակին է, կոր, դա նորմալ է, դա հարմար է բռնելուց, բայց ինչը կապված է, որ էկրանը կորը լինի Edge-ի նման, ինձ թվում է դա ոնց կարա հարմար լինի, եթե էկրանի մի մասը, դիսպլեյի ցույց տալիս արանքից, ասենց glare, lens glare-ը կոչվում, եւ փայլերը ոնց որ երևում կողքից, ոնց կարա դա հարմար լինի կամ հաճելի, ես օրինակ բավական տհաճեր ինձ վիդեո նայելուց, մի խոսքով հիմա փոխեցին ինչը, փոխել են մի քանի բան, ուրեմն ավելացրել են IP67 սերտիֆիկատը, որը թույլ է տալիս ջրի մեջ գցել հեռախոսը եւ 30 րոպեվա ընթացքում ինքը կաշխատի եւ կարող է քանել եւ ոչ մի պրոբլեմ։
Բացի դրանից SD card-ն է հետ եկել, ցենց ասեմ, SD card-ը հետ է եկել Samsung-ի վրա, վերևից պետք է լինի, ճիշտ ասած չեմ կարողանում նկար գտնել, որտեղ կարող եք մտցնել SD card-ը եւ նաեւ ձեր SIM card-ը, բայց եթե չեք ուզում SD card-ը օգտագործեք, կարող եք երկրորդ SIM card դնել, սա շատ կարեւոր է ինձ թվում է, այն մարդիկ ովքեր որ Duo-ս հեռախոսներով են հետաքրվում կամ իրենց պետք է միայն Duo-ս երկու card տանի, Galaxy S7-ը Duo-ս չի ծա չեն հանի դուոս, որովհետև ինքս ես արդեն երկու քարտանի է, կարաս ընտրես դնես մի քարտ կամ SD քարտ կամ դնես մի քարտ եւ հետը հավելել մի հատ էլ քարտ, ինչը հետաքրքիր է, S7-ի ներքևը ինչպես ես մեկ այդտեղ USB-ն սա հələ micro USB է, այսինքն USB type C չի, իսկ այս տարի շատ հեռախոսներ արդեն որոնք որ հանվել են type C-ով են, դա նոր ստանդարտ է USB-ի, որը շատ արագ է, շատ հարմար է և կարող եք դնել ոնց ցանկանում եք, Lightning-ի նման է Apple-ի։ Չգիտեմ ինչու Samsung-ը չցանկացավ Type-C դնել և ինքը միայն micro SD-ի է գնում, և ես շատերն եմ լսում, որ ասում են Samsung-ի զարդյունքը ունես, իրանք պարզապես ասում են դու ունես micro SD-ի, micro SD-ի լար։ Micro SD-ի չէ, micro USB-ի լար, բայց դա իհարկե բավական կապ չունի Samsung-ի հետ, պրոսես Samsung-ը վերցրել է այդ ստանդարտը port-ի։ Եվ դա զարմանալի էր իհարկե։ Ես մտածում էի, որ Type-C-ը կդնեին, որպեսզի ասենք, այս տարվա բոլոր հեռախոսները լինեն նոր ստանդարտով, եւ որտեւ ես կարծում եմ, որ Apple-ը ինչ որ նոր ստանդարտ կմցնի այս տարի, կամ Lightning-ը կհարմացնի, կամ ինչ որ Type-C ստանդարտ կմցնի Apple-ի մեջ։ Ինչը կապված է կամերայի մասին, դա հետևը կամերայի ավելի է բարակ, եւ առաջ S6-ը ես որ օգտագործել եմ մի արժանանակ, նկատել եմ, որ կամերան հաստոտ է, ճիշտ ասած, այդքան երևում է, եւ ինչպես ես մեկ ես նկարի մեջ մի քիչ երևում է, որ կամերան հիմա ավելի բարակ է։ Ուրեմն ունի F1.7 դիաֆրագմա, որը ինչքան փոքր ենքան լավ, եւ գիշերը, երեկոյան նկարները շատ ավելի լավ են երևում։ Ինչպես տեսեք, դիզայնը կամերայի շատ նման է արդեն iOS-ից, աչի ծախից շատ նման է iPhone-ի կամերայի, բայց դա ոչինչ, ինչ որ է, հիմա ուզում եմ թվարցնել, կարևորը դա չի, բայց ուզում եմ ասել ընդհանրապես, որ նման է iPhone-ին։ Կամերան 16 մեգապիքսել է, իրանք չեն փոխել մեգապիքսելները։ Իրանք պարզապես ուժեղացրել են պիքսելների չափսը, մեծացրել են պիքսելների չափսը, եւ դա օգուտ է տալիս, որպեսզի գիշերը ավելի լավ որակով նկարներ անեն, բացի դրանից օգտագործում են 100% պիքսելները, որպեսզի tap to focus-ը, եւ որ հպում եք էկրանի վրա, որ ֆոկուսանի, շատ ավելի արագ լինի։ Որ ճիշտ ասեմ, iPhone 6s-ի 6-ի մեջ պրոբլեմ երբեմն ելնում է, որ նկարելուց ֆոկուսը չի կարողանում բռնի։ Ես դա նկատել եմ, բայց ֆոկուսը նորմալ է աշխատում։ Չգիտեմ ինչքան ավելի արագ ալնելու սրա մեջ, երբ որ ամբեմն դուրս գա, ես կփորձեմ դա ստուգել։ Ուրիշ ինչ կա։ Always on display կա, եւ display-ը հիմա որ դուք վերևից փակեք, անջատեք, դրա վրա երևալու է ասենց էկրան, սև գույնի, որի վրա գրած է լինելու ժամացույցը։ Ժամացույցը կամ կարող եք դնել ինչ-որ նկար։ Այդ էկրանը միշտ միացած անելու եւ կարող եք իհարկե անջատեք, եթե ուզում եք, բայց LG-ն էլ դա նույն բանն է արել, որ ուզել է միացնի տենց display, always on display։ Չգիտեմ ինչով է դա հարմար, որոշել են, որ երբ որ ձեր հեռախոսը անջատված է, կարելի ասել չակերտավոր, եւ ոնց որ քնած է, գրպանում թող ինքը միշտ լույս վառի, որ ժամացույցը վրա ներեվա։ Ես ցավոք սրտի չեմ կարողանում նկար գտնել, որպեսզի ձեզ ցույց տալ, բայց ուտեց բանկը իմիջելուց ասեմ, որ սպիտակ գույնը ինձ ավելի դուր եկավ այս անգամ, քան set, քան թե save-ը, ասեմ ինչի, save-ի վրա այդ Samsung գրածը շատ գեշ է երևում, ըստ ինձ շատ է էլի երևում, ոչ թե գեշ է երևում, այլ շատ է երևում, իսկ սպիտակի վրա ընդհանրապես այդ Samsung գրածը, այս դիմացի Samsung գրածը այդքան տենց աչք չի ուտում, կարելի ասել, այս օրինակը ասեմ, տեսեք, այդտեղ Samsung գրածը երևում է, բայց քան շատ չի երևում, իսկ save-ի վրա իհարկե ավելի շատ է երևում։ Ստեղ ուրեմն ինչպես ես մեկ դիզայնը շատ UI դիզայնը շատ նմանացրել են iOS-ի, ես folder-ը էլի ինչպես ես մեկ ոնցը iPhone-ի folder-ը լինի, եւ օրինակ ես նկարի մեջ ընդհանրապես Samsung գրած է վերևի չի երևում, որը որ ըստ ինձ շատ գեղեցիկ է երևում։ Ուրիշ ոչ մի նոր բան չասացին, օրինակ ես զարմանում եմ, որ իրանք չասացին Gorilla Glass-ի մասին, ոչ մի բան չասացին display-ի մասին, սովորական quad HD display-ը, ոչ մի փոփոխություն չկա, ինչ որ panorama են ավելացրել, կոչվում է motion panorama, որը թույլ է տալիս վիդեո նկարել panorama-ի ժամանակ,
Եվ երբ որ պանորաման նայում եք, ոնց որ ինքը ցույց է տալիս, թե ինչ էր այդ րոպեին կատարվում։ Չեմ հասկանում դրա իմաստը ո՞րն է, ես պանորաման նկարում եմ, որպեսզի մարդկանց ցույց տամ լենտա նկարի, ոնց որ մեծ, եւ ինչի պետք է շարժվի, չգիտեմ։ Հեսա հենց սրա հետ է, always on display-ը որ կա, այ հենց սրա հետ է, ինչպես տեսնում եք, հենց արտահայտված երևում աստեղ, որ էկրանի վրա ժամացույցը եւ օրը, ամսաթիվը եւ տոկոսը զարգացքը միշտ երևում է, եւ Samsung-ն ասում է, որ մի տոկոսա սա ընդհանրը ուտելու զարգացքան օրվա ընթացքում։ Ես հավատում եմ Samsung-ին մի տոկոսը նրա վրա, որտեղ սա AMOLED տեխնոլոգիայով աշխատում, եւ երբ որ էկրանը անջատած է, ինքը կարող է միացնի ցանկացած պիքսելը, որը որ ուզում է էկրանի վրա, եւ այդքան բատարեյկա չի ծախսի, բայց ինչքանով սա հաճելի է, չգիտեմ։ Նշեմ, որ նաեւ սա հին ֆիշկայա, սա հին Nokia-ների մեջ եւս կար, ոչ միայն Nokia-ների մեջ, Motorola-ն ուներ, երբ որ հեռախոսի վրա միացված ցույց էր տալիս իր ժամացույցը, եւ հիմա, քանի որ դիսպլեյները ավելի մեծ են, ավելի բան, մարդիկ ոնց որ ուզում են օգտագործեն, երբ որ հեռախոսը անջատված է, վրեն ժամացույցը գրի։ Վատ չի, բայց միգուցե մարդկանց կա, որ դուր չգա, ես պետքա օգտագործեմ, որպեսզի իմանամ։ Եվ ինչպես ասում եք, Spitagoin-ը եւս այս ինձ թվում այս նկարում բավականին գեղեցիկ արևում, որ այդ Samsung գրածը չի երևում, որտեղ ես զզվում եմ, որ ստեղծողները, հեռախոս ստեղծողները նկարը կամ իրանց լոգոն դնում են հենց դիմացի վրա, հեռախոսը դիմացի վրա, ոնց որ միշտ աչքի դիմացն այդ իր լոգոն, օրինակ այդ սևի վրա, շատ վատ է երևում ըստ ինձ։ Ուրիշ դիմացի սելֆի կամերան 8 մեգապիքսելը, ոչ մի բան չեմ փոխել, ինչ որ պրոցեսորը ուժեղացրել են, ինչ որ 60%-ով, GPU-ն, CPU-ն 30%-ով, մի խոսքով ավելացրել են, եւ ինչ որ water cooling են դրել, այսինքն ջուրը լցված հեռախոսի մեջ, այնտեղ պրոցեսորի մեջ, եթե պրոցեսորը տաքանում է, ջուրը ինչ որ օգտվում է, որպեսզի հովանա պրոցեսորը, դա պետք է իմանալ ինչպես է աշխատում եւ այլն։ Հեսա եւս մեկ օրինակ always on display, որտեղ միայն նո ժամացույցից բացի նաեւ կալենդար կա, ըստ ինձ սա այդքան գեղեցիկ չի նայվում։ Սա պատկերացնում եք, սենց է ձեր հեռախոսը միշտ, երբ որ ինքը չեք օգտագործում, սենց կողքից սխմում եք ու դերում եք, ասենք, սեղանի վրա, միշտ սենց է ցույց տալու։ Միգուցե ինչ-որ մեկին օգուտ կա, ես չեմ գտնում, որ ոչ մի օգուտ ըստ ինձ համար, էլի։ Ոսկեգույն գույնն է, ուրեմն գույներից նշեմ ձեզ, որ ոսկեգույն կա, սև կա, կապույտ կա ու սպիտակ։ Սև ու սպիտակը միայն փոքր վարիանտն է Galaxy S7-ի, իսկ Edge-ը ունի նաև ոսկեգույն վարիանտը, եւ դա եւս ինձ թվում է Apple-ն են արել, որ մեծ iPhone-ը կամ նոր iPhone-ը, որ ոսկինն է կամ rose gold-ն է պահում։ Ես չեմ սիրում Edge-ը եւ չեմ օգտագործելու, եւ ոսկեգույնն էլ ինձ թվում է ըստ ինձ այդքան է գեղեցիկ չի, եւ էլի ես Edge-ն ացույց տալիս։ Ընդհանուր առմամբ ոչ մի սուրպրիզ չտեսա այս անգամ, սովորական Samsung S Galaxy S6-ի ոնց որ թեթև թարմացրած վարիանտներ։ Ես որ հա, ես կլինեմ Անգլիայում ինձ թվում է մարտին, եւ նո մարտին կլինեմ, եւ մարտի 11-ից սա արդեն վաճառքի մեջ է, այսինքն ստենդերի վրա, դիսպլեյների վրա դրած կլինի, եւ հույսով եմ առաջիններից կլինեմ, կամ թեկուզ առաջիններից չլինեմ, գոնե կարողանամ օգտվել դրված ոնց որ մակետներից, չէ, հենց իսկական դրված դեմոներից, եթե ես հնարավորինս չափ բաներ ցույց կտամ, սա եւ LG G5-ը։ Ինձ թվում է հələվոր էս երկու հեռախոսներն ինձ հետաքրքրում, որպես նոր հեռախոս տարվա։ Այս տարի նաեւ ZTE-ն է նոր հեռախոսանը եւ Huawei-ը։ Դրանք քանի չեն հետաքրքրում, բայց միգուցե դրանց մասին եւս չի բան կպատմեմ ձեզ։ Հələվոր սա էր ինձ հետաքրքրում, եւ ես ցույց տվեցի, եթե չնայեցիք պրեզենտացիան, դա ամսի 21-ին էր այսօր։ Samsung-ի կարող եք YouTube-ով նայել նորից, այնտեղ Mark Zuckerberg-ն էր եկել, եւ իրանք պատմեցին, որ VR-ն է ապագան, եւ այլն, եւ այլն, եւ այլն, տարբեր ինչ-որ աքսեսուարներ VR-ի հետ կապված։ Հենց Samsung-ի մասին, հենց այս հեռախոսի մասին այդքան շատ չպատմեցին, ասացին, որ ուզում են, որ բատարեյկան ավելի մեծ լինի, ուժեղացրել են բատարեյկան Samsung-ի մեջ, այս ինչ-որ նույն չափի ավելի շատ բատարեյկա է, մեծի մեջ 3600 միլիամպեր, փոքրի մեջ 3000 միլիամպեր, դա ֆրինցիպի շատ լավ է, եւ Galaxy S6-ից իհարկե ավելի լավ է։ Ինչը կապված է կամերայի հետ, ես շատ նկարներ անող մարդ եմ, եւ ես հեռախոսները որը առնեմ միայն կամերայի համար, ես տենց մարդ եմ, չնայած որ գիտեմ, որ օրինակ եթե ամենամեծ մեգապիքսելներից խոսանք, Nokia Lumia 1020-ը կամ 1020-ը ունի 41 մեգապիքսել կամերա, բայց որ ճիշտն ասեմ, չեմ տեստում ես դրա մեջ 41 մեգապիքսելոնց որակ։ Ասենք թե հա, մեծ ահավոր, մեծ նկարա, բայց ուրա որակը, չգիտեմ։ Samsung-ը միշտ լավ որակի նկարներ է արել, բայց ինքը ինչ որ իր saturation-ը, իր գույները ինձ այդքան չեն հրապուրել։
Եվ որ ճիշտ ասեմ, Galaxy S6-ի ես դրա մասին վիդեո նկարել էի։ Դրա գույները այդքան են վատ չեն, ասենք համատենք որ iPhone-ի հետ եւ real կյանքի հետ, երբեմն iPhone-ներ անես նկարներ անում, որ ասում ես՝ մի ոպե, ախր ես կապույտ գույնը կամ ես սիրենիվ գույնը կամ ես կարմիր գույնը կամ կանաչ գույնը կամ դեղինը։ Ինչի՞, որ ինչ որ իմ աչքը տեստում է, դա ինչի՞ ինքը նկարում։ Եվ ես իհարկե կարող եմ ֆիլտրներով դզեմ, Photoshop եւ այլն։ Ինչի՞ համար։ Եթե ասենք թե Samsung-ը ինչ որ մի այլ հեռախոս կամ նկարումա այն ինչպես նենց ոնց որ ես եմ ուզում, ինչի՞ չօգտագործեմ դա։ Իհարկե կա, կարող ենք խոսալ դրա մասին երկար, որ իմ մոտ Apple-ի սերվիսներն են, ես Apple-ը եմ սիրում, Apple-ի ծրագիրն այս դուր գալի, App Store-ս եւ այլ տարբեր բաները, իմ չեմ ուզում նորից ջնջեմ, նորից ծրագրերը քաշեմ եւ այլն եւ այլն եւ այլն։ Նենց որ երկար խոսակցություն ասա, բայց հենց մենակ կամերայի համար ինձ թվում է այսօր շատերն են ընտրում իր հեռախոսը։ Մարդիկ կան, որ բյուջետով են ընտրում, ասենք ունեմ 50,000 դրամ, ունեմ 100,000 դրամ, ինչ հեռախոս կարամ առնեմ, մարդիկ ասում է ես ուզում եմ ամենը լավ կամերան հեռախոսի վրա։ Ճիշտ է, մարդիկ էլ կան, ասենք կամերա ես ուզում, գնա կամերա քեզ համար առ, բայց մի կողմից էլ ինչի համար գնամ կամերա ինձ համար առնեմ, եթե կարամ այդ նույն գինը տամ, առնեմ հեռախոս պլյուս կամերա, որը կարամ օգտագործեմ, մեջը ինչ ծրագիր ուզում եմ, ինչ խաղ ուզում եմ խաղամ, Samsung Pay-ը օգտագործեմ կամ Apple Pay-ը օգտագործեմ։ Մի խոսքով, այսպեսի պրեզենտացիա ինձ թվում է վատ չէր, ինձ թվում է իհարկե այս ներքևի մասը Apple-ին շատ նման է։ Մենք ես կսպասեմ, կսպասեմ, երբ որ դուրս գա եւ միգուցե կփորձեմ, եթե ինչ-որ մեկը ունի օգտագործել, ինձ դա քրքիր է, եւ միգուցե սպասենք iPhone 7-ին, այս տարի սեպտեմբերին, սեպտեմբեր կամ հոկտեմբեր, եւ տեսնենք ով է ավելի լավը կլսել կամ ինչով ավելի լավը, որտեվ պրեզենտացիայի ժամանակ շատ էին Samsung-ը շատ էր կպնում Apple-ին եւ ասում էր, որ տեսեք Apple, դու չես կարողանում լավ նկարներ անես մութ ժամանակ, Samsung-ը իրոք շատ լավ նկարներ անում մութ ժամանակ, դու ես դա չեմ էլ կասկածում կամ չեմ էլ դրա հակասում, բայց Apple-ը, այո, պետք է իրա ոնց որ իր գործն անի այս տարի, մի քիչ կամերան մեծացնի, չեմ հասկանում, խիա Samsung-ը ասես մեծ եւ iPhone-ի կամերան տենց փոքր, 4K-ի մասին ընդհանրապես բան չասեցին, ու ոնց որ թե արդեն 4K-ը այլ ապագա չունի, 4K-ը եկան կանոնացին մի տուպիկի արջև, որ 4K 30 կադր վարկյան եւ չգիտեմ ինչի 60 կադր վարկյան չկա։ Օրինակ ես սիրում եմ, երբ որ շատ վիդեոն շատ հաճելի է նայել, գլատքի է նայել, եւ դա 60 կադր վարկյանն է, ես հիմնական մի վիդեոները 60-ով եմ փորձում նկարել, բայց 60 կադրի մասին ոչ մի բան չասեցին, ոնց որ 4K-ը ինձ թվում է մնաց 30-ի վրա։ Սպասենք այլ մոդելներին, մոտակայքում ի՞նչ մոդել կա, չեմ հիշում, ամառնա կարծեմ ինչ-որ մի հատ մոդել պետք է դուրս գա, հեսա շուտով iPhone 5S-ի են ցույց կտան, փոքրիկ iPhone 5-ի, ոնց որ iPhone 6-ի փոքր վարիանտը, դա եւս մարտին կլինի, եւ հա, այսքան է, մերսի, որ նայեցիք այս երկար վիդեոն, եւ կհանդիպենք մոտ ապագայում։